Հայկ, ուր ես շտապում։ Գնում եմ հրապարակ, Մարության ջան, հեղափոխություն ենք անում։ Ու! Սպասի մի գնա, ես դրա վերջը գիտեմ ինչ ա լինելու։ Ինչ ա լինելու որ։ Արագաչափերը, տուգանքները, կարմիր գծերը չհանեցին։ Հանեցին, գները 10 անգամ ավել հանեցին։ Իսկ պաշտոնյաների թանկանոց ավտոները գոնե փոխվել ա։ Փոխվել ա, փոխվել ա։ Հիմա ավելի թանկ մեքենաներ են առել։ Իսկ հին իշխանությունները նստած են։ Հա, նստած են, ոչ նստած չեն։ Հենա ազգային ժողովում հավեսով նստած են։ Մի րոպե, այսինքն էս հեղափոխությունը ոչ մեկին օգուտ չտվեց։ Տվեց, ոչ չտվեց։ Մի հատ ուրախ ավտոբուս կա, մեջի մարդիկ լավ դզվել են։ Էս ինչ վատ բաներ ես ասում, Մարության։ Բա հիմա ինչ ես անելու։ Պայքարելու եմ։ Հա, դե լավ ա։ Ուրեմն ես տեղ հների դեմ կպայքարեմ, դու էլ այդտեղ նորի դեմ պայքարի։ Դե դեմ դեմ։ Հու! Հա, привет, Նիկոլ ջան։ Գնացինք։ Հայկ, ուր ես շտապում։ Գնում եմ հրապարակ, Մարության ջան, հեղափոխություն ենք անում։ Ու! Սպասի մի գնա, ես դրա վերջը գիտեմ ինչ ա լինելու։ Ինչ ա լինելու որ։ Արագաչափերը, տուգանքները, կարմիր գծերը չհանեցին։ Հանեցին, գները 10 անգամ ավել հանեցին։ Իսկ պաշտոնյաների թանկանոց ավտոները գոնե փոխվել ա։ Փոխվել ա, փոխվել ա։ Հիմա ավելի թանկ մեքենաներ են առել։ Իսկ հին իշխանությունները նստած են։ Հա, նստած են, ոչ նստած չեն։ Հենա ազգային ժողովում հավեսով նստած են։ Մի րոպե, այսինքն էս հեղափոխությունը ոչ մեկին օգուտ չտվեց։ Տվեց, ոչ չտվեց։ Մի հատ ուրախ ավտոբուս կա, մեջի մարդիկ լավ դզվել են։ Էս ինչ վատ բաներ ես ասում, Մարության։ Բա հիմա ինչ ես անելու։ Պայքարելու եմ։ Հա, դե լավ ա։ Ուրեմն ես տեղ հների դեմ կպայքարեմ, դու էլ այդտեղ նորի դեմ պայքարի։ Դե դեմ դեմ։ Հու! Հա, привет, Նիկոլ ջան։ Գնացինք։